Մենք փորձում ենք ցանցեր պատրաստել սահմանի որ ուղարկենք, որպեսզի կարողանանք փակել։ Այն ինչ որ պետք չի տեսնի թշնամին։ Այսօրվանից եք սկսել, ոնց հասկանում եմ, թե Աշխատանքները կային, ես ուղղակի երեք եմ տեսել, այսօր նոր միացել եմ։ Փորձում ենք օգնել, ինչ կստացվի։ ինչ կփոխանցեք սահմանին տղաներին, ձեր աշխատանքներն իհարկե։ Տղաներին շուտապույտ հաղթանակած վերադարձ, միանշանակ։ Բոլոր մամաների կողմից ես իրանց ջանին մեռնեմ, հպարտեմ, հիացած եմ, մեզ հաղթանակ, ոչինչ չունեմ ասել։ Ոնց կգնահատեք այս միասնականությունը ամբողջ հայ ազգի, ամեն մեկը իր հերթին ինչ-որ բանով փորձում է օգնել։ Գիտեք, մենք միշտ միասնական ենք, իմ հայ ազգը շատ լավն է, կապ չունեմ ենք որտեղ ենք, մենք հատկապես երբ որ կա խնդիր, երբ որ պետք է համախմբվել, մենք միանշանակ միշտ համախմբվում ենք ու մեր միասնությունը, որ մեզ տալիս հաղթելու հնարավորություն։ Հենց այս միասնականությունը, որ մեզ շատ արագ կբերի մեր հաղթանակը։ Ու բարի հաղթանակած վերադարձ մեր զինվորներին, բոլորին։ Կներկայացրեք այս նախաձեռնությունը, հիմա ինչ եք անում, երբանից եք սկսել անել։ Այո, իհարկե։ Ուրեմն նախաձեռնությունը սկսել է մեր դպրոցում, Արեգնազան կրթահամալիրում, որովհետև մենք մինչ այդ զինվորների համար տարբեր պարկեր էինք պատրաստում ուղարկում, պատերազմի հենց սկզբից, ամսի 27-ից մենք սկսել ենք այս գործը, բայց ոչ քողարկող ծածկերի գործը, ոնց որ մեկը հաջորդեց մյուսին։ Մի շատ լավ երիտասարդ Դավիթ անունով նա ուրեմն ձեռնարկեց, առաջարկեց եւ մենք ասեցինք փորձենք անպայման մեր մոտ կստացվի, սկսել ենք մի ցանցից 3 օր անց մեր մոտ արդեն դարձել է իսկական ֆաբրիկա կարելի ասել։ Վերևում նույնպես երկրորդ հարկում շարունակվում է եւ արդեն պատրաստել ենք 5 ցանց, 3-ը 6-ի վրա մեծ ցանցեր են եւ կարելի ասել ամբողջ Վալդորֆյան դպրոցի Արեգնազան կրթահամալիրի ուսուցիչները, աշակերտները, ծնողները եւ շատ կամավորներ տարբեր դպրոցներից ամբողջ երևի Երևան քաղաքից ով լսել է որ մենք այսպիսի բան ենք անում, բոլորը հավաքվել են եւ եկել են եւ շատ լավ գործ ենք անում, շատ արագ եւ որակով։ Հումքը, հա, այսպես ասած, որտեղից եք ձեռքվել։ Ուրեմն կարի գործարաններից, որտեղ որ կարում են զինվորների համար հագուստ, սահման ուղարկելու համար, հենց այնտեղից էլ մեզ ուղարկում են, այսինքն բոլորը ովքեր լսել են, որ այսպիսի նախաձեռնություն կա, իրանք միանգամից մեզ օգնում են եւ նաեւ այդ հարցում։ Բոլոր կողմերից ինքս ինքան ամեն ստացվում է, կարծես թե, չգիտեմ, միասնականությունը շատ ուժեղ է, այո։ Նորից է այդ ամեն ինչից երևում, որ մենք ուժեղ ենք միասին բոլորը հավաքվեցին, 2 հարկ ամբողջությամբ մարդիկ են, կամավորներ են, բոլորը աշխատում են հավեսով, որպեսզի մենք հաղթենք։ Հիմա կասեք, օրինակ կտորը իրենք կտրում են, դուք այստեղ արդեն ամբողջ Մի քանի տեսակ ենք անում։ Օրինակ այստեղ տեսեք կտրում են, բոլոր կտորները հարմարեցնում են։ Իրանք կտրում են եղևնու նման, այսա օրինակ հենց այդ ձևն է։ Այս հենց եղևնաձև եւ մենք վերցնում ենք եւ սկսում ենք հյուսել։ Կա երբ որ մենք լրացնում ենք այն հատվածները, որտեղ որ օրինակ լավ չի արվել, ոչ թե լավ չի արվել, այլ մնացել են տեղեր, դրանք արդեն ուրիշ տեսակ կտորներով։ Դրանք էլ օրինակ ձեր մոտ կան այդ մյուս տեսակ կտորները։ Հա, օրինակ կտրվում է եռանկյունի, ուղղակի այսպես, եւ մեջը նորից այսպես բացվում է եւ հիմա ես ցույց կտամ։ Օրինակ այսպես։ Այստեղից մենք սենց կտրում ենք եւ այսենց մտցնում ենք մեջը ու փակում ենք այդտեղ, հա, այդ էլ էսպես է ստացվում։ Այսինքն ամբողջը էսպես լցված է այդ հյուսելով եւ հյուսում ենք անպայման կոր, որպեսզի վերևից չերևա եւ շատ բնական է տեսնում։ Երեխաները, որոնք որ կամավորության սկզբունքով անում են, իրենց սովորեցրել եք, ասել եք ոնց իրամ, թե իրենք արդեն գիտեն կամ Մեր Արեգնազանի երեխաները կորն ու ուղիղը անցնում են առաջի դասարանից,
Այնպես որ իրանք ուղակի ասում են երեխեք կոր կանեք, իրանք արդեն կոր են անում, արդեն գիտեն։ Մեծերին է ցույց ենք տալի իհարկե ինչ ձև պետք է անել, բայց հիմա երեխաներից կարող եք հարցնել, իրանք ուղղակի հրաշալի են աշխատում։ Ձեր համալի երեխեք կարելի է խոսենք ձեզ հետ, օրինակ ասես ոնց է հիմա սա անում։ Ես զիգզագով եմ անում կամ էլ կորով։ Կամ էլ նույնիսկ կլորով, այսինքն Դժվար չի։ չէ։ Պրոստի եթե երկար դե հաջողություն որ հաղթեմ։ Նախ կուզեմ առաջինը խոսենք այն միասնականության մասին, որ այս օրերին ամբողջ հայազգը ունի, հա ամեն մեկը տարբեր ինչ որ աշխատանքներ անում, դուք կոնկրետ ներկայացրեք թե ինչ եք անում եւ ինչով եք փորձում օգնել սահմանին կանգնած։ Ներկայանալ ես օպերային թատրոնի մենեջերուհի եմ։ Իմ անունը Արծվիկ է Դեմուրչյան, ես այստեղ իմացա իմ ընկերուհուց Լուսինե Ազարյանից, որ այսպիսի հրաշալի չգիտեմ, գաղափար կա, որ զինվորին պետք է օգնենք եւ առավոտվա ժամինից ես այստեղ եմ։ Ես ընկերուհիներից բոլորին մեր գոլեգաներին, օպերային թատրոնի, կապելայի իմ գոլեգաներին, բոլորին ասել եմ, տեղյակ են կգան, բոլորը կմասնակցեն։ Սա հրաշալի մի նախաձեռնություն է, որ այստեղ չգիտեմ, 10 րոպեից հետո դառնում ենք մի ընտանիքի պես ենք աշխատում մեր սահմանում կանգնած զինվորի համար։ Ինչ կփոխանցեք իրենց սահմանին կանգնած։ Սահմանում կանգնած իմ զինվորի, չգիտեմ, Աստված երկու ձեռքով իրենց պահի, համարձակ լինեն, առողջ լինեն, հանկարծ, չգիտեմ, թշնամու գնդակը չկպնի իրենց։ Բոլորին առողջություն եւ թող իմանան, որ այստեղ եթե թիկունքը այսպես պինդ է, որ իրենց կողքին կանգնած է, կարծում եմ իրենց համար դա հրաշալի մի, չգիտեմ, իրենց ավելի հպարտ կզգան, ավելի ոնց ասեմ, ամուր կզգան, այո, ամուր կզգան։ Շնորհակալ, դուք էլ կասեք ձեր խոսքը օրինակ։ Ես այս դպրոցի ծնող եմ, 3 երեխաներս էլ այս դպրոցում են սովորում եւ հենց առաջի օրվանից բնականաբար օգնություն են կարել, տարբեր տեսակի օգնություններ են կարել մեր զինվորներին, որոնք կռվում են ճակատում ու այս գաղափարը երբ որ ծագեց, շատ հետաքրքիր բան ստացավ, մեծ ալիք ստացավ, շատ մարդիկ են գալիս, որոնց ես չեմ ճանաչում բացարձակ, գալիս են ներկայանում են, նույնիսկ չեն էլ ասում, թե որտեղից են, ինչ են ուզում, մի անգամից անցնում են գործի, միահամուռ անում ենք այն, ինչ որ պետք է, որպեսզի մեր զինվորները պաշտպանված կան եւ իմանան, որ ոգին այստեղ շատ ամուր է, շատ տոկուն է, մենք կանգնած ենք, հիասթափված չենք, հուսահատված չենք, բոլորս շատ առնական մեր գործն ենք անում եւ օգնում ենք իրենց ինչով կարող ենք, ինչով հնարավոր է, գաղափարներ էլի շատ կան, էլի ենք մենք աշխատելու, ուրիշ գաղափարների շուրջ ենք աշխատելու, ամբողջ մեր հնարամտությունը, մեր ուժը, մեր կորովը դնելու ենք, ներդնելու ենք այն գործին, որպեսզի մեր տղաները այնտեղ ոչ մի բանի պակաս չունենան եւ իմանան, որ այստեղ կանգնած ենք։ Երեխեք կասեք ինչ եք անում։ Ման են գալիս երկար ուսաներ, սենց կտորներ, որ կտրենք ու կապենք սետկաների։ Սա զինվորի համար է, բանակի համար եք անում, ինչ կա, Տանկերին թռեն ու չերևա։ իսկ ինչ կփոխանցեք սահմանին կանգնած զինվորներին։ Դիմանան ու սպասեն, որտեղ քիչ է մնացել ավարտին պատերազմի։ Ես կոնկրետ այսօր եմ եկել, Ուսուցիչների միության էջում այսպես հայտարարությունը տրվեց, միանշանակ փորձեցի իմ ներկայությունով ապահովել մի փոքր աջակցություն։ Մենք մեր հոգու ջերմությունը փորձենք սրանով փոխանցել մեր զինվորներին։ Այս օրերին մեր համախմբվածության մասին, հա հայազգի ամբողջ աշխարհով ոնց կգնահատեք, ինչպես կգնահատեք։ Դա հայազգին բնորոշ էր այս վերաբերմունքը։ Մենք սրանով եւս մեկ անգամ ցույց տվեցինք մեր միասնականությունը, մեր համախմբված լինելը, մեր հաղթանակի հասնելու միակ գրավականը սա էր, մեր միասնությունն է։ Շնորհակալ ենք։ Դուք էլ կասեք
Չէ, ճիշտ ասած նոր եմ եկել, այդքան շատ տեղյակ չեմ։ Եկել եմ օգնեմ, մի փոքր ներդրում ունենամ այս գործի մեջ։ Ինչ փոխանցեք սահմանին կանգնած տղաներին այս օրերին, այս ծանր օրերին պատերազմի։ Չգիտեմ, շատ դժվար է։ Որպես ծնող ինձ համար ահա որ դժվար է, ահա որ բարդ է։ Շատ ծանր է մեզ համար, ծանր ժամանակներ է, պիտի միասին հաղթահարենք։ Իրար օգնելով, իրար թիկուն կանգնելով։ Քողարկող ցանց ենք պատրաստում զինվորների համար, բանակի համար։ Ոնց կգնահատեք այս միասնականությունը մարդկանց բոլորի, ամեն մեկի իր միջոցներով իր, չգիտեմ, Շատ ճիշտն ասած ոգևորիչ է, որ մարդիկ ինքնակազմակերպվում են եւ միասին աշխատում են, ասենց ոնց որ մի իմպուլս եղավ, Դավիթ Աղաջանյան էսու գործը սկսվեց եւ ուրիշ տեղ իմացանք, որ պատրաստում են, ասեցին կարող ենք դպրոցում էլ կազմակերպել ու ճիշտն ասած դպրոցի այդ որ կանչ գցեցինք, այնքան մարդ եկավ, ծնողներ, ծանոթներ, բարեկամներ, ուսուցիչներ եւ այլն ու արդեն ինքնակազմակերպվում են այն աստիճանի, որ մեկը իր ծանոթներին է բերում, ցանցն ենք կազմակերպում, ներկում, կտորներն ենք բերում եւ այլն։ Այդպես ամբողջ աշխատանքը արվում է միաժամանակ ունենց տպավորությունն ոնց որ մի օրգանիզմ է աշխատում, էլի։ Եվ այս ամենը հանուն մեր հաղթանակի իհարկե եւ հանուն նրա որ մենք ապրենք հանգիստ, մեր երեխաները ապրեն խաղաղ եւ հանգիստ ապրեն, այո։ Եվ ինձ թվում է, որ այս միահամուռ աշխատանքը պետք է շարունակվի նաեւ հետո, երբ որ մենք հաղթենք, արդեն հետո մեր երկիրը շինացնենք սենց ձևով, էլի։ Գիտեք ինչն է կարևորը, ինչ միտք ասեք։ Ասեք ես մոտեցրած Ցանցեր են գործում, որ ինչ-որ զրահատեխնիկայի վրա փռան, որ չերևա սամալյոտներից։ Ես օրինակ հիմա առանձնացնում եմ պետքական կտորները։ Ես հիմա առանձնացնում եմ այսպես ճղտացները, որոնք որ կկապվեն, այստեղ եռանկյունիներն են, իսկ այնտեղ որ չի կապվի։ Ում համար եք սա անում։ Զինվորների համար ենք սարքում, որ իրան կարողանան սա իրենց վրա գցեն եւ իրանց ոչ մեկ չնկատի։ Իսկ ինչ որ բան կփոխանցի սահմանին կանգնած մեր զինվորներին։ Ուժեղ եղեք, մենք հաղթելու ենք։ Հիմա ցանցը պետք է հանենք, բոլոր կողմերից ամրացված են, հանում ենք, ծալում ենք միանգամից տեղում, փաթաթում ենք, տեղավորում ենք, որպեսզի գան տանեն։ Այսօր հետ եք աշխատում։ Այո, անպայման։ Բնայի միջոցը։ Ամեն ինչն ենք տենց արել, եւ զինվորական այդ պարկերը, որ պատրաստել ենք, ամեն ինչը Պաշտպանության նախարարության օգնությամբ։ Այս պահի դրությամբ 5 այսպիսի ծածկ մեզանից ուզել են եւ մենք 5-ն էլ պատրաստել ենք, հիմա պետք է շուտով գան եւ տանեն։ Հուսով եմ կլինեն հաղթական ծածկեր, որ մեր զինվորներին լրիվ պաշտպանեն։ Համոզված ենք ավելի շուտ։ Համոզված ենք, այո, համոզված ենք, որ տենց է լինելու։ Բարձրացրեք, զուգահեռ ծալենք։ Բարձրացրեք, չէ։ Այս ծայրը բռնիկ։ Այս։ Հա, այս ո՞ւմ։ Մի րոպե չէ, այս ով կմոտենա։ Երեխեք ջան, հատ մկրատ։ Որտեղ կապիշները միացող արծակ է։ Մի քիչ բարձր է, թե հնարավոր է։
Աղա գետներ